երբում ենք կյանք ինժիներենի ստիպում է լուծել անակնկալ հարցել։ Օրինակ դնած առաջ խնդիր դրվեց ռացիոնալ օգտագործել մի խոշոր ֆաբրիկայի կողմից արտադրված լուծվող սուրճի թափոնները։ Գերմանական այդ ձեռնարկությունը ստիպված էր ամեն օր 3000 տոննա լուծվող սուրճի մրուր ուղարկել դեպի թափոնատեղ։ Ինժիներները վերցրեցին այդ մրուրը, խառնեցին մի կտոր տորֆի հետ և արդյունքում ստացված բրիկետները իրենց կալորիականությամբ հավասար էին ածուխին։ Այսքանը։